Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք իմ ալիքին Արմեն Դանելյանը Facebook-յան իր աճում գրում է։ Իհարկե նախքին ヴォհմակի լեշակերները խիստ ոգևորված աճ ու զախ բոլորին խառնում են իրար, չի ստացվի։ Անկամ ձեր վարտագուն երազներում այլևս չեք կարող ոդկ դնել կառավարության շենք։ Ուզում եք բզբզացեք, մոլեգնեք, վարտագույն փորիկներով ներքնազգեստ հագեք, ձև ու տարբերակ չկա ու ո՞ւչի էլ լինի։ Ժողովուրդը ձեզ թաղել է ու եթե կրքին ուսում եք վերաթաղվել, ապա դա էլ կլինի։ Պարզապես հիշեք ու ձեր մեծ եւ անդուրակ աճներին օղ ներելու հնարավորության ամփոփված են պատմության գերեզմանոցում անտեր մերելների կողքին քաղաքական ինքնախապեությամբ զբաղվելը մեծագույն ողբերգություն է որքան էլ որ շնորալի խապեбаներ եք միևնույն է եթե ողական ձևով աջտանելու ենք մեր նոր սերնդի արժանապատվությունը այլևս 20 տարի չունենք նստելու եւ սпасելու թե հիմա ինչ վրեժխնդրություն կամ ճարիք եք ^{*} գերելու մեր գլխին եւ ձեզ հանկարծ չթվա թե հասարակությունն արդեն անտարբեր է ձեր նկատմամբ եւ այսօր ձեր ախմուկը կարող է մեղմացնել կամ անհնարին դարձնել ձեր aporin i talanatsa orinakanaatsnel yerp lesum yev tesnum em zer lpirsh khosker nu sharjuzeva haskanum em vor duk astvats chunek ayo ur e ir astvatsa yerp ais boreninera averumein ais chknagh yerkirnujogovrthin yete gakhnikch e parzabanek yerkutalvamech inch pokhvet yerp zer heraparakan khostovanats sxala hima portsumek tsshtiteg bertel arach lav mithe kareli e sapakan jogovrthin shurch 20 tari paterazm haytararel yev zer degenerat stukachneri yerevi te chen padgiratsnum irents galkhi galikha amenor mitzala pakas strukhorinum սենսացիա ու արժանանում է հասարակության PARSE-ավանկին եսինչ իմունիտետ ունեք եսինչ գենաձերգենը այնքան հայհոյանք որ ժողովուրդը զզեհացե հասցեագրում սարսափելի է այդոր սար տեղ է կործրել ձեր քաղաքական պատիվն ու արժանապատվությունը այսօր մի ողջ կոռումպացված ողմակ լծված է գործող իշխանություններին վարկաբեկելու սխալ հանելու սուրբ գործին ու ամենազվարճալին թերևս այն է որ Փաշինյան Նիկոլը բոլորիդ ջատին բռնելա ու կողելա ծակը եւ ձեր է առնում ինչքան կարած աղրում ոչ ավել ոչ բակաս հենց ձեր նվիրյալ յուրայինների միջոցով մեկ կզծնում ու դարձնում ճուլուփ քրճ այսօր հասարակությունն ականատեսն է փչացնելու եւ կզծնելու նոր բարվեստի փարահեղ գլուխգործոցի աշագրաւ է որ հայաստանի քաղաքական պատմության մեջ առաջին անգամ փողը վայ կներեք ինչ եմ ասում շատ փողը դարձյալ հայցում եմ ձեր ներողամտությունը երկրից ու ժողովրդից թալանած քծած ու կողոպտած փողեր նայлевս ոչ մի լումայի արժեք չունեն քաղաքական կյանքում քանի որ նոր հայաստանում փողն այլևս քաղաքական գործոն չէ ու ոմանք դա փայլուն դիտակցում են եւ երբ ոմանք փողի զորության փորձում են դիրքավորվել և երազել վերադարձի մասին պետք է ունակ լինեն հասկանալու որ եթեևս մեկ անգամ ժողովուրդը ոդկի ելավ պրծում չի լինի ինչ դալան ինչ պատյեզ Ինչ հրաپارակ ում բրնած ասֆալտի մեջ կթաղի։ Ոմանց հրաپارական ворնոցները պայմանավորված են իրավապահ մարմինների հետ հետեւողական աշխատանքով։ Արդյունքում ձեր ցանկերն ու մարմնի տարբեր մասերը parb beraber եւ հետեւողականորեն տրորում են։ Ու դուք այլևս զրկված եք ժողովրդից բլոկացը վայելելու հագից հնարավորությունից։ Եվ եթե այս տեմպերը պահպանվի, հերոուչ են այն դժոխային օրերը, երբ massայաբար հրաժարվելու եք քաղծրավենիկի օկտագորցումից, քանի որ անքտիր բոլորը տարապելու եք շաքարախտով։ Ձեր գործն ելեւս ուղարգավորված է։ Իսկ այսօր լրրելը ինչ որ միտեղ բխում է Ձերիս անձնական շահերից։ Նախ Ձեր ծնողները մեղք են ու Ձեր պատճառով հասարակության կողմից ենթարկվում են սեռական բնույթի հետապնդումների եւ երկրորդ Ձեր երեխաները օտարվելու եւ կտրվելու են հասարակությունից Ձեր գործած մեղքերի պատճառով եւ վերջի վերջո արտագաղթելու են։ Եվս մի կարևոր նկատառում կյանքում առհասարակ եւ մասնավորապես քաղաքականության մեջ քաղաքական գործչին հայհոյելը բնավել պատվաբեր չէ, ակնհայտ ցուլության նշան է։ Ինչպես ասել դասականը, դուք հանի գլ նախագահին մեր քրվես դու կուլտուրական մարտ գրագետ մարտ ասա լավ ճես աշխատում եւ այլն բայց դու քանի գլուխ ունես այժ փող նախագահին տեսնես ու քրվես անթ <li> <li>Անթ <li> <li>Եվ եթե այսօր մենք ականատեսնենք կոտրված քթի եւ իրավական բնույթի լացուկոցի ապա չի ծածարմում որ մի օրել նման անպարտեշտ հայհoyanքի համար ականատեսը լինենք կտրված գլխի հังից թողեք ծնողներին ամոթե Սխալ էր սահմանափակումներ մցները։ Վարակը կառավարելու ելքը այլ տեղ է։ Lragir.am-ի հարցերին պատասխանել է բժիշկ Հայկ Մանասյանը։ Պարոն Մանասյան վերջին օրերին կորոնավիրուսի հաստատված դեպքերի օրական թվերը ավելացել են բայց չնայած դրան կառավարությունը մայիսի 4-ից չեղյալ է անում արտակարգ դրությամբ պայմանավորված ճահանապակումները։ Արդյոք ճիշտ քայլ է դա։ Ես կարծում եմ սխալ է ճահանապակումներ մցնելը։ Փորձը ցույց տվեց, որ ոչինչ հիմնահատակ չփոխվեց դրանից։ Խնդրը շարունակում է գոյություն ունենալ, եւ ըստ խնդրիմ լուծումը ոչ թե դրանից խուսափելն է, այլ դա կառավարելը։ Կառավարիչները կլինեն լավը, կլինի լավ կառավարում, կառավարիչները կլինեն անպետ և ապաշնոր, կլինի ված կառավարում։ Իսկ դա կստուգենք մահերի քանակով, եթե շատ-շատ մահեր եղան, այսինքն հնորական մի քանի տասնյակ դա važ է։ Այսօր Հայաստանում օրական միջինում 15 մահ է գրանցվում քաղցկեղից։ Դա važ կառավարման հետևանք է, բայց այդ հרץը ոչ ոքի հիմա չի իհսում։ Բոլորը հետաքրքրված են կորոնավիրուսով։ Եթե օրական 15 մահ կունենան կորոնավիրուսից, դա կլինի važ կառավարում ինչեն կունենա կլինի լավ կարառավոր այս քայլով ոչ թե պետք է թույլ տալ որ ըռոբլեմը տարածվի այլ սա այսորվադրության առանց պատվաստանյութի եւ առանց դեղերի միակ խելամիտ քայլն է իմունիզացված բարիերերով խնդիրը սանձել այլ տարբերակ բժշկագիտությունը ունի բայց իմունիզացված բարիերով խնդիրը լուծելը Այսինքն մարդիկ այսպես թե այնպես պիտի վարակվեն, այո, մարդիկ այսպես թե այնպես պիտի հիվանդանային, ըստ կանխատեսումների 1 տարի եւ ավել ժամանակահատվածում։ Հիմա հնարավորություն կա այդ ժամկետները կրճատել։ Մի քանի ամսում բրծնել այս հարցից, գոնե այս հարցի օրհասական զարգացումներից բրծնել։ Հետագայում էլ կլինեն դեպքեր, բայց օրհասական զարգացումներից ազատվելու համար պետք է մտնել այդ ռոբլեմի մեջ։ Եթե մարդիկ չեն ուզում, որ շատ մահեր գրանցվեն, պետք է տարեցների եւ քրոնիկ հիվանդություններ ունեցողների երո մնան։ Տարեսների եւ քրոնիկ հիվանդներն էլ պիտի գնան ինքնամեկուսացման։ Եթե վաղը գրանցվեն շատ մահեր, նշանակում է տարեսների եւ քրոնիկ հիվանդերին ոչ կարավարությունը կարողացավ բան բացատրել, ոչ էլ իրենց երեխékը ուզեցին խնայել, գնացին ու անխնա ջարդարեցին եւ ոչ ոք թողվող վաղը մյուսին չմեղադրի, եթե իրավիճակը վերահսկողությունից դուրս գա։ Գրագետ պաշտպանվելու դեպքում պետք չէ որ բոլորը փակվեն տներում եւ դուրս չգան։ Պետք է տներում փակվեն մարդիկ մոտ մահացության տոկոսը բարձր է որքանով է հուսալի խնդիրը թողնել մարդկանց պատասխանատվության դաշտում հատկապես որ վարչապետն է հայտարարել որ եթե ծաներ եւ առանձնապես ծաներ դեպքերի տիպը ավելանա առողջապահական համակարգը միաժամանակ կարողանալու է սպասարկել մոտավորապես 1500 ծաներ դեպք այդ 1500 կամ 2000 ծաներ հիվանդը 1 օրում ճիլինում դրանից առաջ լինում է ծաներ 500 դեպ այդ ծաներ 500 դեպքը կարող են սպասարկել բայց այսօր իրենք ինչ նանում։ Թեթև հիվանդներին տուն ուղարկելու փոխարեն տան ու պոխարեն, հոսպիտալացնում են։ Պետական բյուջեի հաշվին կերակրում իբր թե բուժում են, բայց դրան զուգահեռ մեկ ուրիշը հոսանքի եւ գազի փող չունի, գալիս անջատում են։ Չհասկացա, այդ թեթեվ հիվանդը որ պետք է ցավազեր կող խմեր ընդհանրը այնքան կարևոր է իսկ այն ընտանիքը որ զրկվեց հոսանքից կարևոր չէ դու բյուջեի գումարը տանում տալիս ես առողջ մարտուն ով ընդհանրը վիրուսակիր է այդ քայլի արդարություն ու խելամտությունը որտեղ է ասացի կորական հայաստանում քաղցկեղից 15 մարտ եմ ահանում Կառցες կենտրոնացել են կորոնավիրուսի հետևանքով մահերը կանխարգելելու հարցի վրա, բայց տարիներ շարունակ ծանր հիվանդությունները կանխարգելող ծրագրեր չեն եղել Հայաստանում։ Ինչպես պետք է լուծել այս խնդիրը։ Քաղցկեղից այսօր օրական գրանցվող մահերը հնարավոր է կանխարգելել, եթե ոչ ամբողջ ծավալով գոնես գալիչափով, բայց այն ժամանակ, երբ իրենց այդ մասին հարցնում են, ասում էին փող չկա։ Պետական բյուջեն եւ հնարավորությունները չեն ներում մեծ պետությունը կարող էր ինչ-որ զրկանքներ գրել, գումարներ գտնել իր քաղաքացիների կյանքը փրկելու համար։ Ես զարմանում եմ, թե ինչու այսօր այդ մարտիկ չեն մտահոգվում քաղց կեղից մահացողների համար, բայց խիստ մտահոգվում են 코로나 վիրուսով պրակտիկորեն առողջ դեպքերի համար։ Պատճառնային է որ տեղեկատվական քարոզն ու մեդիան այդպիսի հիպնոզիան յենթարկել մարտկանց։ Մահը մահ է, ինչ տարբերություն։ Եթե դուք իրոք սրտացավ եք մարտկային կյանքեր փրկելու համար, Ուրեմն եկեք մարդկային կյանքեր բրկենք բոլոր հիվանդություններից, այնպես չէ որ այդ վարակը այսօր կա, եւս 100 տարի լինելու է, բայց քաղցկեղը 100 տարի լինելու է։ Այսինքն, եթե ռուսկային հիվանդությունների կանխարգելման ծրագիր իրականացվի, մահացության թվերը էապես կնվազեն։ Իհարկե, եւ միայն թվերը չեն իջնելու, ծախսերն էլ են իջնելու, արդյունավետությունն էլ կբարձրանա։ Հայաստանում երրորդ, չորրորդ փուլում են հայտնաբերում քաղցկեղը, ահռելի թվեր են ծախսում այդ հարցը լուծելու համար, իսկ անխարգելման դեպքում մինիմալ ծախսերով կստանանք 100% լավացում։ Եվ սա այսօր թողել են, եւ կորոնավիրուսով են զբաղված։ Ահա եւ վերջ։ Ինչ է սпасվում Հայաստանում։ Հայաստանի կառավարությունն ազդարարում է կորոնավիրուսով եւ արտակարգ դրութիան պայմանավորված սահմանափակումները մայիսի 4-ից գրեթե ամբողջությամբ չեղարկելու մասին։ Իհարկե, տնտեսական գործունեության որոշակի տեսակներ, մասնավորապես առեվտրի կենտրոններ կշարունակեն մնալ փակ։ Կբացվեն միայն բացօթյա սրճարաններն ու ռեստորանները, փակ կմնան կրթական հաստատությունները։ Այդուհանդերձ գործունեության տեսակները զգալի մասով կթույլատրվեն։ Կթույլատրվի Հայաստանի տարածքում Բաղակացիների ազատ տեղաշարժը։ Մեծ հաշվով ծավալը Թույլ է տալիս ասել, որ դե ֆակտո չեղարկվում է կարանտինը, թեև արտակարգ դրությունը դեռևս ուժի մեջ է մինչև մայիսի 14։ Մինչդեռ կառավարության այդ որոշման ուղղերը açում է վարակվասների վիճակագրությունը, իհարկե, ոչ բռնակուն թրիչկա ձև սակայն açում է։ Դրա հետ մեկ տեղ անկասկած է, որ կարանտինի պայմաններում օրական տասնյակ միլիոն դոլարներով açում է նաև Հայաստանի տնտեսական կորուստը։ Իսկ տնտեսական կորուստը շղթայաբար անդրադառնում է ամեն ինչի եւ բոլորի վրա։ Եվ այստեղ հետևանկի հարցում ակնաբանությունն ավելորդ է։ Եվ ավելորդ է պատկերացնել անգամ որ Հայաստանի վիճակի է համբերել եւ կրել այդ կորուստները, երբ խոսվում է որ կորոնավիրուսն աշխարհում կմնա առաջին 1-2 տարվա ընթացքում։ Եվ ուրեմն անկասկած է, որ փակվելով པայքարը ոչ թե պայքար է, այլ թուլացում։ Համընդհանուր թուլացում, ինչը վարակը չի բujելու, չի ճեղարկելու, բայց বেরելու է նաեւ այլ խնդիրներ։ Ըստ այդմ անկասկած է, որ կայացվում է Հայաստանի համար անառաժեշտ որոշում ինչը սակայն քաղաքացիներին ոչ թե պիտի թույլացնի եւ հաճույք պատճարի, այլ ավելի զգաստացնի եւ դարձնի պատասխանատու, որովհետեւ ի վերջո չեղարկվում է կարանտինը, բայց վարակը չեղարկված չէ։ Հետևաբար, որպեսզի կարճ ժամանակantz ազատությունը դարձյալ հարկ չլինի չեղարկել արտարոց պատկերի պատճառով, անրաժեշտ է ազատությունը վայելել պատասխանատվությամբ, անձնական եւ հավաքական պատասխանատվությամբ։ Անրաժեշտ է պահպանել մեր տարեցներին եւ քրոնիկ հիվանդություն ունեցող մեր ընկերներին եւ ընկերուհիներին։ Անրաժեշտ է պահանել մի քանի շատ པարս կանոն լվացվել հաջախ աղտահանել зерքերը հաջախ գրել դիմակ փակ եւ խի տարածությունում եւ պահել հերաւորություն որտեղ խոսքը 1 2 մետրի ոչ թե կիլոմետրի մասին է չկա որևէ բարդ կանոն կա անդամեն հանրային եւ անձնական պատասխանատվության բարդությունը որը միշտ եղել է մեր հասարակության ակիլեսյան ղարշապարը մյուս կողմից սակայն մեր հանրությունն արտարած իրադրություններում դրսևորում է բացառիկ voraqner։ Մենք դա տեսել ենք Արցախյան առաջին շարժման եւ պատերազմին։ Մենք դա տեսել ենք ապրիլյանին։ Մենք դա տեսել ենք Թավժա հեղափոխցանը։ Մենք այդ վիճակներում դառնում ենք պատասխանատու։ Միմյանց հանդեպ հոգատար։